Հայաստանի Հանրապետության կառավարությունն այսօր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը թույլատրեց գնել մեկ օրինակ էկզոկմախք։ Կմախքը կաթվածահար հիվանդներին քայլելու հնարավորություն է տալիս մեխանիկական վերջույթների օգնությամբ։ Սարքի ձեռքբերումն իրականացվելու է մեկ անձից գնման ընթացակարգով իտալական ընկերությունից։ Որոշման նախագծին դեմ էր արտահայտվել առողջապահության նախարարությունը։ Առողջապահության նախարարությունը գտնում է, որ էկզոսկելետոն աջակցող միջոցի կիրառումը վերականգնողական բժշկության օգնության և սպասարկման իրականացման ժամանակ անարդյունավետ է, հետևաբար նպատակահարմար չէ վերջինիս ձեռքբերումը։ Թեև առողջապահության նախարարությունը հիմնավորման մեջ նշել էր, որ սարքի ձեռքբերումն անարդյունավետ է, սակայն այն գնելու հարցը կառավարության այսօրվա նիստի օրակարգում էր չզեկուցվող տարբերակով։ Առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը Ֆակտոր TV-ի հարցինի պատասխան նշեց, իրենք ոչ թե բացասական դիրքորոշում են արտահայտել, այլ որոշակի դիտարկումներ, որոնք էլ քննարկման ժամանակ փարատվել են և որոշումն ընդունվել է։ Էկզոսկելետոնների մասին է խոսքը գնում և սոցապ նախարարությունը մեր ուրեմն արդեն իսկ վարվող քաղաքականության շրջանակներում ամեն ինչ անում ենք, որպեսզի ապահովենք անհատական մոտեցում, ամեն վիրավոր ուրեմն զինծառայողի ամբողջական վերականգնման համար։ Կծառայի ուրեմն ոչ թե մեկ անձի վերականգնողական բուժումն իրականացնելու, այլ բոլորի, ով որ կցանկանա։ Մեր հենց մտավախությունը եւ հարցը դրանումն էր, որ այն չլինի այս պահին անհատական, որովհետեւ մեկն է եւ պետք է մեր կարծիքով ծառայի հնարավորինս մաքսիմալ շահառուների խմբին։ Նախարարի պաշտոնակատարը նշեց, որ էկզոկմախքը գնելու մասին առաջարկը պիլոտային է, ուստի գնվելու է ընդամենը մեկը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը կհայտարարի մրցույթ, որի արդյունքով կընտրվի որևէ վերականգնողական կենտրոն եւ էկզոսկելետոն աջակցող միջոցը անհատույց 3 տարի ժամկետով կտրամադրվի մրցույթի արդյունքում ընտրված վերականգնողական կենտրոնին։ Ծառայությունը զբաղվելու է 44 օրյա պատերազմում վնասված կստացած զինծառայողների վերականգնումով։ Սարքը կծառայի ոչ թե մեկ անձի վերականգնողական բուժմանը, այլ բոլոր ցանկացողների։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների օրակարգ հասարակական կազմակերպության նախագահը կարծում է, որ նախարարի պաշտոնակատարի պատասխանն այնքան էլ չի արտացոլում նախարարության իրական դիրքորոշումը։ Մուշե Հովսեփյանը կարծում է, որ Ավանեսյանը պարզապես չի ցանկացել հայտնել իրենց անհամաձայնությունը այն պարագայում, երբ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում արդեն հստակ որոշում է եղել, որ այն պետք է գնվի։ Առողջապահության նախարարության հրաման առաջարկությունը, դիտողությունը ամենևին էլ իմ ենթադրությունով այնքանով, որքանով դա այնտեղ գրված է, չի վերաբերում, որ իրենց մտահոգությունը կապված է, որ սարքը կարող է օգտագործվել մեկ անձի կամ մեկ փոքր խմբի կողմից։ Իրենց ձևակերպմամբ դա արդյունավետ չէ վերականգնողական բժշկական և սպասարկման գործընթացները։ Կազմակերպության նախագահը մտահոգված է, ինչու այս նախաձեռնությունը փակ քննարկվեց և ինչու հասարակությունը չիմացավ այդ մասին։ Գիտենք, որ վերականգնողական բժշկության ոլորտում լիազոր մարմինը առողջապահության նախարարությունն է, ինչու է այդ հարցով զբաղվում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը և նոր ինքը պետք է մրցույթ հայտարարի վերականգնողական կենտրոնին։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ներկայացրած նախագծում նշվում է, այս սարքի միջոցով վերականգնումը կնպաստի հաշմանդամության թվի նվազեցմանը, նաև այս ոլորտում ֆինանսական ներդրումների խնայողությանը։ Էկզոկմախքի արժեքը 72,000 եվրո է, ինչը ներառում է սարքի դրա փոխադրման արժեքը, 4-օրյա վերապատրաստումների համար 2 հոգու ճանապարհածախսը և հյուրանոցի կացության գումարն ու մաքսազերծման արժեքը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը կատարել է գնահարցում և 7 միջազգային ընկերություններից ընտրել ամենաէժան տարբերակը։